Հանեմ կանձերը բոլորի, բոլորն է շեղտա մորս ոտքի տակ, ախ, քիչ է էլի, ախ, քիչ է, հանեմ հավաքեմ ծաղիկները բոլոր աշխարի, ախ, քիչ է, քիչ է. Զբաղվել սպորտով, հատկապես ֆուտբոլով, սիրում եմ նաև պարել, ունեմ 3 քույր, 1 երեխա, ես տեղափոխվել եմ սոզմանկական գյուղ, իմ սոզմայրիկն է Օլյա Եղիկյանը, ես Օլյա ման շատ եմ սիրում, ինքն էլ ինձ է շատ սիրում, իմ քույրն ու եղբայրը, Տաթևիկ ու Թելմանը, 2 տարեկան են, Վաղը կլինի նրա ծնունդը և կդառնան 3 տարեկան, Վաղը ծնունդը նշելու ենք Աշոտ Քելին կգա, Աշոտ Քելին սոզմանկական գյուղի տնօրենն է, նա կգա Ara, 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 ara